Արիրեկո երկրի հարցն է երկրի մեդիայի եթերում, կայացավ կառավարող քաղաքացիական պայմանագիրկուսակցության համաժողովը, որում վարչապետ Նիկոլ Փաշինյանը բավական ուշագրավ ուղերձներ հղեց եւ իր կուսակիցներին ու քաղաքական թիմին եւ ժողովրդին։ Վերջին շրջանում Փաշինյանը բավական հաճախ է խոսում հեղափոխության արժեքներին եւ դրամաբանությանը հավատարիմ մնալու անհրաժեշտության մասին, կարծես գնալով ավելի ահագնանում է այդ արժեքներին դավաճանելու ոմանց ցանկությունը, կամ Փաշինյանը ինքն է տեսնում նման վտանգներ եւ կառավարության նիստերում լրագրողների հետ շփումների ժամանակ կուսակցական ժողովներում պարբերաբար խոսում է այն մասին, որ որևէ մեկը չպետք է շեղվի այդ ուղեգծից։ Վարչապետը սկսել է նաեւ ավելի շատ հիշեցնել, որ քաղաքացիները նախ եւ առաջ իրենք են պատասխանատու իրենց կյանքի բարեկեցության համար եւ նոր միայն կառավարությունը այս հիշեցումները ավելի պարբերական բնույթ են սկսել գրել։ Երկրի հարցում այսօր հյուրընկալել եմ ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության անդամ Նազելի Բաղդասարյանին։ Նազելի Բաղդասարյանը ծնվել է 1983 թվականին Գյումրիում, ավարտել է Մոսկվայի ձեռներեցության միջազգային ակադեմիան, աշխատել է ցայք հեռուստաընկերությունում, եղել Ռադիո Հայ Գյումրի ռադիոկայանի ղեկավարը, Style Media ընկերության հիմնադիրն է։ 2018-ին եղել է Շիրակի մարզպետի խորհրդական, 2019-ից ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության անդամ է։ Բարի Կոտկին Բաղդասարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դուք լսել եք իհարկե վարչապետի նախորդի ելույթը, հեղափոխությունից գրեթե 10 ամիս է անցել։ Ինչու է երկրի ղեկավարի խոսքը թեկուզ կուսակցական ժողովում այդքան շատ հագեցած բացասական նեգատիվ էներգետիկայով։ Դուք այլևս չունեք հեղափոխության օջախ, իշխանության տապալման վտանգ, եթե կա, միայն ձեր ներսում է, այսինքն չկան օջախներ, որոնք հիմա իշխանության համար կենաց մահու պայքար են մղում, եւ որոշ արտահայտություններ ոչնչացնեին օլիգարխիկ բներ, նրանք քթերը իրենց բներից չպետք է հանեն։ Սա սազական է երկրի վարչապետի խոսույթին։ Չգիտեմ ինչով է պայմանավորված ձեր գնահատականը բացասական երանգի, բայց ես կասայի իրականությունից կամ այն իրողություններից, որոնք դեռ առկա են մեր հասարակության մեջ, կառավարության ղեկավարը չի կտրվում, եւ որպես գործադիր ղեկավար նշում է այն խնդիրները, որոնք դեռ պետք է լուծվեն, եւ այն մարտահրավերները, որոնք արկա են, դուք արդյոք հավատացած եք, որ հեղափոխությունից 10 ամիս անց այդ բոլոր խնդիրները լուծված են։ Ես կարծում եմ, որ ոչ։ Խնդիրներից մեկի մասին խոսենք։ Հայաստանում օլիգարխներ կան թե ոչ։ Անշուշտ։ Վարչապետը հոկտեմբեր ամսին ասում էր, Հայաստանում օլիգարխներ չկան։ Չպետք է լինեն։ Ոչ, նա ասել է, չկան Հայաստանում օլիգարխներ, չկան, Տիկին Բաղդասյան, շատ հստակ ասել է Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպման ժամանակ, երբ նրան այդ հարցը տրվել է։ Հայաստանում օլիգարխներ չկան, ասել է նա, մեծահարուստներ կան, օլիգարխներ չկան։ Չափման միավորները ինձ կասեք, որն է մեծահարուստի եւ անցումը օլիգարխի։ Ես չպիտի ասեմ, եթե վարչապետը գնահատական է տալիս, ինքը պիտի ասի։ Ամեն դեպքում դուք հարցնում եք այստեղ այս տաղավարում իմ սուբյեկտիվ կարծիքը, ես ասում եմ, որ այո, օլիգարխներ կան, օլիգարխիկ կլաններ նույնպես Հայաստանում, եւ նույնիսկ նրանք, ովքեր հիմա ֆիզիկապես Հայաստանում չեն գտնվում, բայց նրանց արմատները շարունակում են մնալ մեր երկրում։ Ովքեր են նրանք։ Կան մարդիկ, ու ինձ թվում է հասարակությանը բավականին լայն հայտնի են, թե ովքեր որ դեպքերում ինչ լծակներ ու ազդեցություններ ունեցել են, եւ եթե չլինեին օլիգարխի կլանները, շատ դեպքերում նրանց ազդեցությունը տարբեր հասարակական սեկտորների եւ գործառույթների վրա չէր լինի։ Օրինակ Սամվել Ալեքսյանը օլիգարխ է թե ոչ։ Ես հարցնում եմ նայես, թե ձեր չափման միավորը մեծահասկից օլիգարխ է։ Ո՞ւմ է եական չէ, Տիկին Բաղդասյան, հիմա քանի որ դուք ասում եք կան օլիգարխի կլաններ, Սամվել Ալեքսյանյանի համարենք օլիգարխիկ կլան Սամվել Ալեքսյանյանի։ Խիստ մոտ։ Մոտ է դրան։ Այո։ Այդ դեպքում ինչու են այդքան մեծ նվիրատվություններ անում Իմ քայլը բարեգործական հիմնադրամին։ Իսկ ինչ խնդիր եք դուք տեսնում այս դեպքում։ Եթե օլիգարխ է, եթե օլիգարխական բները պետք է ոչնչացվեն, ինչու է նա բարեգործություն անում, եւ Իմ քայլը բարեգործական հիմնադրամը Տիկին Աննա Հակոբյանի գլխավորությամբ ընդունում է այդ տասնյակ միլիոնավոր դրամների։ Դու կարծում եք, որ որևէ բարեգործական հիմնադրամ, որի հիմքը հենց բարեգործությունն է, կարող է սահմանափակում դնել, որ X անձից գումար վերցնում ենք Y-ից ոչ, եթե այդ հիմնադրամի կանոնադրության մեջ նման կետ կա, ապա ես լիովին կիսում եմ ձեր կարծիքը։ Հակառակ դեպքում ցանկացած սահմանափակումը մարդու իրավունքների ոտնահարում է։ Ես ամեն դեպքում ուզում եմ հասկանալ իշխանության մոտեցումը շատ հստակ։ Պատգամավորներից յուրաքանչյուրը կարող է իր գնահատականն ունենալ, բայց օլիգարխ հասկացությունը շատ հստակ է։ Եվ իշխանության գլուխը, վարչապետը, երբ ասում է Հայաստանում օլիգարխներ չկան, հետո մի քանի ամիս անց ասում է բառացի եմ մեջ վերում, ամեն մարդով քաղաքացում ներշնչում է, որ նա ոչինչ է, մենք նրան կոչնչացնենք իջ օլիգարխիկ բնում։ Ուրեմն ազդեցություններ կան, որ շարունակում են որոշակի ենթադրյալ ածանցյալներ ունենալ երկրում։ Անպայման չէ, որ նույն ձեր ասած օլիգարխները ֆիզիկապես այսօր ներկա լինեն Հայաստանում։ Շատ դեպքերում մենք տեսնում ենք, որ դրսից խիստ կառավարելի է դարձնում։ Ես ինձ թույլ չեմ տա մեկնաբանել, թե ինչ է ասել այս դեպքում պարոն Փաշինյանը, էթիկորեն զուտ։ Բայց կարծում եմ, որ այս դրամաբանությունը կարող է տեղի ունենալ։
այդ դեպքում Հայաստանում չգտնվող այդ մարդիկ ազդեցության ինչ մեխանիզմ ունեն քաղաքացու վրա, այսինքն նրանք Հայաստանից դուրս պիտի քաղաքացուն ներշնչեն, որ իր կարծիքը ոչինչ է, ինչպես վարչապետն է ասում։ Եթե դուք ուզում եք հիպոթետիկ լսել իմ կարծիքը, կարող եմ մեկնաբանել, բայց հասարակական կարծիքի վրա կամ մարդու գիտակցության վրա ազդեցության ճնշման բազմաթիվ մեխանիզմներ կան, եւ դուք որպես մեկնաբան ինձանից լավ եք հասկանում եւ գիտակցում։ Իմ Բաղդասյան, քաղաքացին իր որոշումը կայացրել է դեկտեմբերի 9-ին, բացարձակ մեծամասնություն, սահմանադրական մեծամասնություն տալով ձեզ։ Ընդունելու հարցը չի է այստեղ, չկա որևէ մեկը, որ չի ընդունում։ Բարի։ Հիմա անցնենք առաջ։ Երբ այդ կամ արտահայտությունը իրացվել է, դրանից հետո խոսել այն մասին, որ կան ուժեր, օլիգարխիկ ուժեր, որոնք փորձում են քաղաքացիներին ներշնչել, թե իբր իրենք ոչինչ են, այսինքն Հայաստան կա ավելի ազդեցիկ մի ուժ, քան 70% հավաքած իշխանությունը, որը կարող է քաղաքացուն ներշնչել, որ իր ձայնը ոչինչ է, ես դա միշտ լավ չեմ պատկերացնում, եւ եթե կա, ինչու անվանապես չի մատնանշվում։ Եթե Սամվել Ալեքսանյանն է, ապա ինչու է Սամվել Ալեքսանյանը այսքան շռայլ պարգևավճարներ տալիս իշխանությանը, ինչու է նրա հարկային արտոնություններ սահմանում կառավարության կողմից։ Այսինքն կամ այս կողմ ես, կամ այն կողմ ես, ես ուզում եմ հասկանալ կառավարության դիրքորոշումը այստեղ եւ ձեր քաղաքական թիմի դիրքորոշումը։ Տեսեք, Սամվել Ալեքսանյանի եւ այլոց անունը դուք նշեցիք, ես չեմ նշել, սա առաջին դիտարկում։ Երկրորդը, որ ասում եք 70% ձայն ստացած իշխող քաղաքական ուժը արդյոք իրավունք ունի նման կարծիք հնչեցնելու, կարծում եմ, որ իրավունք ունի ցանկացած պարագայում։ Պատմությունից լսած կլինեք եւ հիանալի կերպով գիտեք, որ ցանկացած հեղափոխություն վտանգված կարող է լինել հակահեղափոխությամբ։ Եվ պատմությունը սա վկայում է, ոչ վաղ անցյալում ենք տեսնում ենք, ինչ կարող է տեղի ունենալ հարևան երկրներում։ Բայց ես էլի եմ ասում, ես չէի ցանկանա այս դեպքում մեկնաբանել գործադիրի ղեկավարի կարծիքը, որովհետեւ ես շարունակում եմ մնալ օրենսդիր մարմնում եւ պատասխանատու եմ այն հնչերանգներին, այն դրամաբանություններին ու խոսքերին, որոնք հնչել են ազգային ժողովում։ Բարոյական հակահեղափոխություն է, հակահեղափոխության օջախը որտեղ է Հայաստանում, կա այդ օջախը։ Օջախ կարող է լինել ցանկացած տեղում, այլ հարցը թե օջախը որքան կզարգանա, որքան կբորբոքվի, ովքեր կնպաստեն, որպեսի այդ օջախի ծուխը վերածվի կրակի, եւ ովքեր կնպաստեն, որպեսի այդ կրակը այրվի։ Ամենատեսանելի, ամենավտանգավոր օջախը ձեր իշխանության։ Գիտեք, վտանգավոր իշխանության համար վտանգավոր չէ, այն որ օջախներ կարող են լինել եւ այդ օջախները վտանգավոր չպետք է դիտարկել ոչ թե իշխանության համար, այլ Հայաստանի համար, որովհետեւ կարծում եմ, որ ցանկացած քաղաքական ցնցում հղի է իր վտանգներով նախ եւ առաջ ժողովրդի համար։ Եկեք մի փոքր լայն մտածենք, որովհետեւ ձեր թիմի ներսում կարող է լինել հակահեղափոխական օջախ։ Չեմ կարող ասել, որովհետեւ այս քաղաքական թիմի ես նոր անդամեմ։ Եվ չեմ կարող նման դատողություններ անել, ամեն դեպքում ընդամենը 1 ամիս է, ինչ ազգային ժողովի պատգամավոր եմ եւ նման երևույթներ դեռևս իմ կողմից չեն նկատվել։ Այսինքն, երբ օրինակ ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը մի քանի ամիս առաջ Գևոր Կոստայանին ինչ ասես ասում էր, հիմա սկսում է գովերքել նրան իբրև հրաշալի իրավաբան եւ կարծես թե նախապատրաստում է հանրային կարծիքը, որ Կոստայանը շատ շուտով մի բարձր պաշտոն է ստանալու։ Եթե անգամ չի ստանալու կարծիքի այդքան արագ փոփոխումը, դա հակահեղափոխության ներքին օջախ չէ՞։ Ես չեմ կարծում, որովհետև ծայրահեղությունների մեջ չընկնելով, տեսեք, մարդը կարող է որոշակի դիտարկումներ ունենալ, կարծիքը փոփոխել, բայց ելի եմ ասում, մենք հիմա խոսում ենք եթեների շարքից, որ եթե Կոստանյանը ստանա ինչ որ պաշտոն, այդ իրողությունը այս պահին չկա եւ ես տեղին չեմ համարում այն մեկնաբանել մեկ երևույթ, որը դեռևս չի եղել ու կարծում եմ չի լինի։ Պաշտոն ստանալուց հետո էլ դուք եւ ձեր գործընկերները կասեք, արդեն կայացված որոշումները ես չեմ մեկնաբանում, սովորաբար նմանատիպ պատասխան ենք մենք ստանում։ Դուք շատ լավ հասկանում եք, որ որոշակի պաշտոնները անմիջականորեն ազդեցություն եւ նշանակում ունենում են ազգային ժողովի կողմից, եւ եթե դա ազգային ժողովի ընտրությամբ տեղի ունենա, դրամաբանորեն ես պատասխանատվություն կգրեմ եւ ին պահով եւ այն քաղաքական ուժը, որը այսօր ներկայացնում է։ Հասկանում եմ, քաղաքական, եւ եթե գործադիրը կայացնում է մի որոշում, վարչապետ անձամբ կայացնում է մի որոշում, որը ձեր իբրև պատգամավորի սրտով չէ, իսկ դուք կաշկանդված չեք հրամայական մանդատով, դուք պետք է բացեի բաց արտահայտվեք այդ մասին։ Հիմա երբևէ տեսել եք, որ ես, չգիտեմ, ձեր տաղավարում կաշկանդված մարդու տպավորություն թողնում եմ։ Ձեր մասին չէ խոսքը, հարասարակ քաղաքական թիմի մասին է խոսքը։ Շատ հաճախ այն միանձնյա
կամ դատապարտումները, եթե վարչապետն է մեկին դատապարտում, եւ կամ էլ հակառակը, դիֆերամները, եթե վարչապետն է մեկին գովերքում, հաջորդում է ձեր թիմի, ձեր քաղաքական մեծամասնության մեծագույն մասի կողմից Տիկին Բաղդասարյան։ Դա այդպես է։ Հարգելի Դավիթ, ընդամենը 3 րոպեի մեջ դուք ձեզ հակասեցիք, որովհետեւ քիչ առաջ ասում էիք, թե ձեր քաղաքական ուժի մեջ պարակտում կա, պարակտումը ինչով պետք է պայման։ Պարակտում չեմ ասել, ասել եմ հակահեղափոխության օջախ կա, թե ոչ։ Հակահեղափոխության օջախներ, որովհետեւ կարծում եմ, որ դա պայմանավորված է նախ եւ առաջ նրանով, որ կարող է կարծիքները որոշ դեպքերում չկիսվեն։ Մեկ հարցում քաղաքական ուժի որոշ անդամներ մեկ տեսակետներ ունենան, մյուս հարցում այլ տեսակետներ ունենան։ Սա կարծում եմ հայաստանյան իրողությունների մեջ եւ քաղաքական ուժի մեջ գոնե նորամուծություն է, երբ մեկ քաղաքական ուժի մեջ կա բազմակարծություն, ի վերջո գլոբալ հարցերում կարծում եմ վերջում կոնսենսուսի կգան, բայց երբ բազմակարծություն կա, սա ընդունվում է, որ ինչ որ օջախներ են, ինչ որ հակահեղափոխություն են, եւ երկրորդ րոպեին դուք ասում եք, որ ինչ որ ասում է գործադիրը, դա հաստատում է օրենսդիրը եւ փորձում են այդ ամենը արժևորել կամ այլ ընթացք տան։ Չգիտեմ, ցանկալի ձեզ ընդամենը հակահեղափոխության ներքին օջախ կա թե ոչ, որին դուք չեք պատասխանում։ Ես ասում եմ, որ ես ձեր թիմում կան մարդիկ, որոնք վտանգ են ներկայացնում այս հեղափոխության արժեքների համար, Տիկին Բաղդասարյան։ Խնդրում եմ այս հարցին պատասխանել։ Չեմ կարծում, որ նման երևույթներ կան ազգային ժողովում, ինչու է վարչապետը շարունակաբար ասում, որ հեղափոխության արժեքները եւ տրամաբանությունը չպետք է վտանգվեն։ Կառավարության անդամներին ինչու է նման։ Այդ վտանգները միայն կառավարության անդամներին է հղված այդ ուղերձով։ Ո՞նց։ Ես կարծում եմ, որ այսօրվա հեղափոխությունը, որը եղել է, դա իմ, միգուցե նաև ձեր կամ մյուս քաղաքացիների, որոնք դիտում են, դա նրան ձեռք բերումն է նախ եւ առաջ։ Եվ հակահեղափոխությունը պետք չէ ընկալել, որ սա նվեր էր, պարգև էր կամ ձեռք բերում էր, որն ունի իշխանությունը, ոչ։ Եթե որևէ իշխանավոր այսօր այդ մտածելակերպը ունի, այդ դրամաբանությունը, ես վստահ եմ, որ երկար չի գնա։ Այն ժողովուրդը, որը մեկ անգամ իշխանություն տուն ճանապարհել է, կանի դա երկրորդ անգամ։ Հիմա ես նորից ուզում եմ ստանալ հետեւյալ հարցից պատասխանը։ Ձեր թիմում կան մարդիկ, որոնք հակահեղափոխական են իրենց բնույթով, քաղաքական նշանակումները, որոնք արվել են, ձեր խորհրդարանական խմբակցության որոշ ներկայացուցիչներ կարող են ծավալել հակահեղափոխական գործունեություն եւ սաբոտաժ ձեր իսկ հրճակած արժեքներին։ Ես ասում եմ, որ ազգային ժողովի իմ քայլի խմբակցության մեջ նման դրամատրություններ չկան։ Երրորդ անգամ պատասխանում եմ նման կերպ։ Այդ դեպքում լավ, իսկ գործադիր թևում այն նշանակումները, որոնք բավական ոգևորություն էին առաջացրել, օրինակ բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի ղեկավար Արթուր Գրիգորյան, քաղաքաշինության կոմիտեի նախագահ Ավետիք Էլոյան եւ այլ պրոֆեսիոնալներ իրենց ոլորտների, երկու դեպքում էլ լինում է ազատում, երկու դեպքում էլ մենք չենք իմանում ազատման պատճառը, եւ երկու դեպքում էլ այդ անձինք մնում են դժգոհ։ Ճիշտ է, հետո Էլոյանին Տիգրան Ավինյանի խորհրդական նշանակեցին, բայց օրինակ Արթուր Գրիգորյանը արդեն չի էլ թաքցնում եւ բացեի բաց արտահայտվում այն մասին, որ այստեղ նաեւ քաղաքական խնդիր է եղել։ Նախկին կառավարությունից պետք է տարբերությունը լիներ հենց այն, Տիկին Բաղդասարյան, որ ազատման եւ մասնագիտական աշխատանքի պատճառով ազատման պատճառ տրվեր, մենք հասկանանք, թե այդ մարդիկ ինչով իրենց չեն արդարացրել, որ ազատվել են աշխատանքից։ Կարծում եմ, տեղին կլինի այդ հարցը տակ հենց ազատվածներին, վստահ եմ, որ որոշակի պատճառաբանումներ կլինի, բայց եթե մենք այդ հայաց գցենք, միշտ ամեն կերպ եւ ամենուրեք ցանկացած ազատումից հետո դժգոհություններ լինում է։ Չեմ կարծում, որ մարդը ցուցաբերած լինելով բարձր պրոֆեսիոնալիզմ, պարտաճանաչություն եւ մնացած երևույթները, եթե համապատասխանում է պաշտոնին, գործել է բաց թափանցիկ եւ որևէ խնդիրներ այդտեղ չեն ցակել, այսօրվա կառավարությունը կամ որևէ կառավարություն առհասարակ դրամադրված կլինի պրոֆեսիոնալ մարդկանց, որոնք կրկին ասում եմ ունեն բարձր պատասխանատվություն, պարզապես նման կադրերից հրաժարվել։ Դուք գիտեք, որ Հայաստանում կադրային բացը կամ այդ որոշակի լուսանցքը կա, որտեղ մենք խիստ ոլորտային պրոֆեսիոնալիզմի պրոֆեսիոնալների կարիք ունենք, եւ բարձր պրոֆեսիոնալիզմ ունեցող մարդկանց կարծում եմ, որ կառավարությունը չի մերժի։ Ամեն դեպքում կառավարության այս երկու որոշումների դեպքում, վարչապետի այս երկու որոշումների դեպքում պաշտոնական պատճառաբանություն չի բերվել։ Մենք լսել ենք միայն ազատվող կողմին։ Իհարկե, ազատվողներից կարելի է ճշտել, թե կառավարությունը ըստ իրենց վարկածի հիմնավորումները կարող եք իմանալ։ Հիմնավորում կառավարության կողմից չի բերվել, Տիկին Բաղդասարյան։ Խոսքը այս մասին է, ազատվողների հիմնավորում։ Ազատվողը սուբյեկտիվ է, կառավարությունը պետք է ասի, թե ինչու է ազատում այդ մարդկանց։ Մարտի 1-ին վարչապետը հրավիրել է քաղաքացիներին երթի։ Կարևոր նախաձեռնություն է, քաղաքական նախաձեռնություն է, եւ ինքը ուղերձ պիտի հղի։ Բայց եթե անգամ սա կարևոր է, շատ ավելի կարևոր բաներ կան մեր կյանքում, որոնք մենք ակնկալում ենք լսել կառավարությունից։ Տնտեսական հեղափոխություն, այս հարցում որոշակյություն է ուզում Հայաստանի քաղաքացին։ Վարչապետը տարբեր ձևակերպումներ տալիս է եւ քաղաքացու ամիջական մասնակցությունը կարևորում է։ Ես ընդհանրապես մեկ օրինակ բերեմ, խնդրեմ լսեմ, կխնդրեմ ձեր կարծիքն ասեք։ Հարկային օրենսգրքային նախագիծը, որը ներկայացվել է,
Որոշ տնտեսագետներ իրենք հենց անվանում են հակահեղափոխական։ Ես ինչու եմ ասում, ձեր ներսում կա այդ հակահեղափոխական տրամադրվածությունը, թե ոչ, որովհետև այս նախագիծը ՓՄԶ-ների համար ավելի վատ պայմաններ է սահմանում, քան գործողը, որովհետև Հայաստանը չի անցնում պրոգրեսիվ հարկային համակարգի, գնում է համահարթի։ Այսինքն, միգուցե այս հարցում ավելի շատ քաղաքացուն որոշակիություն տրվի եւ ոչ թե ասվի, որ նախ եւ առաջ քաղաքացին է պարտավոր իր բարեկեցության համար, այո, քաղաքացին ունի իր մասնաբաժին, բայց կառավարության հիմնական խնդիրն է հենց քաղաքացու համար նպաստավոր պայմաններ ստեղծելը։ Ինչ կապված է հարկային օրենսգրքի փոփոխությունների հետ, բավականին բուրըն քննարկումներ այս փուլում գնում են հենց խմբակցության ներսում, նախատեսվում է առաջիկայում նաև այս հարցի շուրջ online-ված լսումներ կազմակերպել, որովհետև ոչ միայն ձեր նշած փաստը, մի քանի խնդրահարույցի հանգամանքներ ու կետեր կան, որոնք ստիպում են մեզ մտածել, թե արդյոք այդ փոփոխությունները տեղին ու ժամանակին են։ Գիտեք, որ հարկային օրենսգիրքը, երբ արդեն բերվի ազգային ժողով, քննարկումները ավելի ընդարձակ կլինեն, կարծում եմ, որ մենք առաջիկայում նաև կնախաձեռնենք ավելի նեղ մասնագիտական քննարկման դնել այս հարցը, որովհետև իսկապես ոչ թե հակահեղափոխական դրամադրություններ, այլ խիստ կարծիքների բախում ունենք, հատկապես մեր խմբակցության տնտեսագետների, ֆինանսիստների ոլորտում, որոնք նշում են այն վտանգները, որոնք կան։ Ճիշտ է, հարկային բեռը շատերը կարծում են, որ սրանով մեծանալու է, եւ որոշակի ոլորտներ կան, որոնք նախկինում չեն հարկվել, այսօր հարկվելու են, դա օբյեկտիվ է, թե ոչ չեմ կարող ասել, բայց իմ դրամաբանությամբ ես ուտ կնշեմ, որ եթե կան որոշակի պարտավորություններ, այս դեպքում հարկային պարտավորություններ, ապա յուրաքանչյուր քաղաքացի իհարկե պետք է հավասար լինի օրենքի առաջ։ Բայց հավասար լինի թե ըստ եկամուտի վճարի պետությանը։ Ես ասում եմ, օրենքի առաջ պետք է հավասար լինի։ Նկատեք բարերի շեշտադրությունը։ Իսկ եկամտի, եկեք սա այլ արագ բարձենք եւ անցնենք առաջ, այսինքն դուք ի վերջո պրոգրեսիվ թե համահարթ սկզբունքի կողմնակից եք։ Համահարթ սկզբունքի կողմնակից եմ, որովհետեւ սրանով մենք հնարավորություն ենք ընձեռում, որ մարդը ավելի շատ վաստակելու դեպքում քիչ հարկվի։ Հակառակ դեպքում մենք ունենանք միջնից մի փոքր բարձր աշխատավարձ, եւ ես այս դեպքում որպես գործատու էլ խոսեմ, որ նախկինում եղել եմ, այսինքն գործատուն շահագրգռված չի լինի ավելի բարձր աշխատավարձ վճարելու աշխատակցին, աշխատակցին, որովհետեւ եւս մեկ անգամ այստեղ խնդիր կդրվի, որ հարկային բեռը կրկին կբարձրանա։ Այսինքն այս դրամաբանությամբ ենք մենք եկել, որ դիցուք, չգիտեմ, նույնիսկ օտարերկրյա ներդրումների կամ աշխատատեղեր ստեղծելու դեպքում հասկանան, որ Հայաստանը այս առումով կարող է լինել ավելի գրավիչ, բայց դուք իրավացիորեն նշում եք, որ հարկային օրենսգրքի այս փոփոխությունների տարբերակում բավականին բացեր կան եւ դրանք լայն քննարկման պետք է արժանանան, որովհետեւ ցանկացած օրենք, որը չի բխում ժողովրդի շահերից եւ բարարությունից, պետք է կյանք չունենա։ Շատ լավ, դեռ չեն սկսվել այդ քննարկումները եւ խորհրդանում ես ենթադրում եմ, որ շաբաթներ շարունակ նախ հանձնաժողովում գլխադասային ապավ լիագումարում լինելու են թեժ քննարկումներ։ Դուք տեղակ եք, որ այսօր Ժիրայր Սեֆիլյանը վերջնագիր է ներկայացրել ձեր իշխանությանը։ Վերջնագիր չէ, բայց հստակ կերպով արտահայտվել է, նշվելով համաներման եւ որոշակի երևույթների մասին, որ համբերության բաժակը լցվել է։ Ես եթե թույլ կտաք եւ հարցնում եք մեկնաբանության հարցը, թե ինչ է, մի հատ տոնը տեսեք այս հայտարարության, եթե այս երկուսը, Արմեն Վիլյանը եւ Սմբատ Վարսեղյանը ազատ չարձակվեն, մեր ժողովրդի առավել արժանապատիվ ու գիտակից հատվածը կպարտադրի ապստամբության իրավունքի ճանաչումը եւ ապստամբների ազատությունը։ Մարդը պարզ ասում է, գնալու ենք բանտի դռները բացենք, այս երկուսին հանենք։ Եթե վերջնագիր չէ, դա ինչ է։ Ես չգիտեմ, չէ՞ ուզենա նման ծայրահեղական մոտեցմամբ ընկալել, բայց ձեր իրավունքն է, ես իհարկե չեմ բռնանում։ Բայց ուրիշ ինչ է ասում, թե Վարդասյանը սա։ Ամեն դեպքում ես վստահ եմ, որ Ժիրայր Սեֆիլյանը փորձելով այս դեպքում ներկայացնել իր ընկերների, հա, իր ձինակից ընկերների շահերը, առաջ է քաշում այն խնդիրները, որոնք միգուցե սպասվում էին, որ այս փուլում լուծելի կլինեն։ Անկեղծ ասած, գնահատում եմ նորմալ։ Ինչու? Որովհետև ցանկացած քաղաքական ուժ, լինի դա խորհրդարանական, թե արտախորհրդարանական ընդդիմություն, պետք է ունենա հստակ դիրքորոշումներ եւ մոտեցումներ քաղաքական process-ների նկատմամբ։ Այլ հարցը դա քաղաքական ուժի մասին չէ։ Այլ հարցը դա դատավարության փուլում գտնվող զինված խմբի անդամների մասին է։ Այլ հարցը դա այս երկուսը քաղաքական ուժը ինչ ազդեցություն կունենա կոնկրետ դատական համակարգի վրա։ Ինչից մենք փորձում ենք զերծ մնալ, համարելով, որ դատական իշխանությունը այն ճյուղն է, որը որևէ կուսակցական ազդեցությունների պետք է չենթարկվի։ Ձեզ համար ընդունելի է այս լեզվով իշխանության հետ խոսելը, ձեր իշխանության հետ խոսելը։ Եթե նախկին իշխանության հետ այսպես են խոսում, մենք հասկանում ենք, այսինքն
հասկանալի էր, թե ինչ պրոցեսների հետևանքով էր, որ նախկին իշխանությունը պարբերվելու։ Ես կարծում եմ, որ տվյալ դեպքում քաղաքական գործչի Ժիրայր Սեֆիլյանի հռետորաբանությունը երբևէ չի փոխվի, եւ եթե մարդը այդ հռետորաբանությամբ խոսել է նախկին իշխանությունների հետ, իշխանության ընկալումը մեկը պետք է լինի մարդու նկատմամբ։ Ցանկացած պարագայում, իսկ ով է ասել, որ իշխանություն լինելը դա հեշտ է։ Այսինքն Սեֆիլյանի համար հավասարության նշան կա Սերժ Սարգսյանի եւ Նիկոլ Փաշինյանի։ Ես չեմ կարող իր փոխարեն մեկնաբանել, բայց եթե մարդը իշխանությունը ընկալում է որպես ուժի կենտրոն, ապա այո։ Մոռանալով, որ մնացած բոլոր անդամները ազատ են արձակվել, հենց Թավշյան, որ դուք հնարավորություն կունենաք պարոն Սեֆիլյանին այս տաղավարում այդ հարցն ուղղելու։ Ես ուզում եմ ձեր իբրև քաղաքական մեծամասնության կարծիքը ճշտել, որովհետև այս վերջնագրային տոնը պետությանը եւ պետաիշխանությանը ինձ իբրև լրագրողի մտահոգում է, եւ ինձ նաեւ մտահոգում է այն, որ դա ձեզ չի մտահոգում, Տիկին Բաղդասարյան, որովհետև հայտարարության սպառնալիքի եւ վերջնագրի այն ոճը, որը ընտրված է օրինական ընտրված իշխանության հետ խոսելու համար, ինձ իբրև քաղաքացի մտահոգում է, սա նշանակում է, որ զինված պայքարի փուլը այս ուժի համար ավարտված չէ եւ ամեն պահի կարող է վերաբացվել եւ իշխանությունը պետք է շատ հստակ, կոնկրետ արձագանքի եւ հիշեցնի, որ միավորման այնուհետև արդեն կուսակցության ռետորաբանությունը, ձեռագիրը, մոտեցումները, խնդիրները, ինչու՞ չէ լուսման եղանակները ձեզ համար նոր են, ինձ համար որպես նախկին լրագրող եւ ներկայիս քաղաքական գործիչ բնավեն նոր չէ։ Խոսքը իշխանության համապատասխան արձագանքի մասին է։ Ես որպես լրագրող ինձ համար ընդունելի չէ։ Ինչո՞ւ չի արձագանքել այս հայտարարությունը եւ նմանատիպ հայտարարություններին։ Ես վստահ եմ, որ արձագանք համապատասխան կլինի, բայց ինձ համար տրամաբանական է եւ այս ռետորաբանությունը նորություն չէ, ես սա եմ շեշտում։ Մազանովը, Աշոտյանը, մյուս հանրապետականները կարող են լայվ մտնել իշխանությանը տարբեր հարցերում հիմնավորված կամ չհիմնավորված քննադատել, հիշեցնել իրենց տարիների որոշ ձեռքբերումներ, իշխանությունը առիթը բաց չի թողնի ամեն գնով, ամեն կերպ, ամեն ձևով հիշեցնելու, որ նրանք պետությանը մեծագույն վատ ծառայություններ են մատուցել։ Այս դեպքում հնչում է կոնկրետ սպառնալիք եւ վերջնագիր է ներկայացում, եւ իշխանության լռությունը ինձ իբրև լրագրող մտահոգում է խոսքը այս մասին։ Ես կարծում եմ, որ այստեղ մտահոգությունների առիթ պետք չէ լինել, որովհետեւ եւ Շարմազանովին եւ պարոն Աշոտյանին եւ պարոն Սեֆիլյանին եւ այն քաղաքական ուժին, որը ներկայացնում է, ժողովուրդը գնահատական տվել է քվեների տեսքով։ Սա կարծում եմ լրրելու, հիմնավորվելու լավ առիթ է։ Խորելու թե որտեղ են նրանք սխալ բե ձեռագրային ինչ մոտեցումներ են առաջ բերել, միգուցե հռետորաբանությունը պետք փոխել, միգուցե պետք է գործելա ոչ փոխել, որպեսզի նման գնահատականի չարժանան։ Այսինքն որը մեկը զինված ապստամբության կոչել հնչեցնի, իշխանությունը մտահոգվելու բան չունի, որովհետև ասենք 1 տարի առաջ ինքը ստացել էր 70%-ը։ Պարզապես ցանկացած քաղաքական ուժ նման քայլի գնալուց առաջ պետք է հասկանա, որ այդ քայլը հղի է վտանգներով եւ ինչպիսի արձագանք է սպասվում ժողովրդի կողմից։ Դուք կարծում եք, որ որևէ քաղաքական ուժ այդքան թույլ կգտնվի, որ սեփական ժողովրդի դեմ զենք բարձրացնի։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ես չեմ կարող բոլոր քաղաքական ուժերի համար երաշխիք տալ, իմ մտահոգությունը մեկն է, ես ուզում եմ տեսնել պետական կեցվածք, ես ուզում եմ տեսնել, որ պետությունը եւ պետաիշխանությունը հիշեցնում է, որ բռնություն կիրառելու միակ եւ օրինական մենաշնորը պետությանն է, ոստիկանությանն է։ Այն է համանված օրենքով դեպքերում, չէ՞։ Իհարկե։ Ձեր ասածից ես հակառակ բան ընկալեցի, որ բռնություն կիրառելու մենաշնորը պետությանն է, չէ, ես չի ուզնա։ Մեր պետությունը բռնապետական է, այսօր կառավարության շենքի առջև ոստիկանները ինչ բռնությամբ քաղաքացուն բերման ենթարկեցին, ձերբակալեցին ու տարան ոստիկանական բաժին։ Դա բռնություն է թե ոչ։ Բռնություն է, չէ, բայց դա օրինական բռնություն է, որովհետև ոստիկանությունն է կիրառում։ Ինչու՞։ Որովհետև հասարակական կարգ է խախտում։ Ասում եմ, դե օրենքով սահմանված դեպքերում կարող է պետությունը ուշ կիրառել, բայց ձեր ասածից այլ բան է ստացվում։ Իմ ասածից այլ բան չի ստացվում։ Ես ընդհանրապես արդեն որերորդ անգամ ասում եմ, Տիկին Բաղդասարյան, ես ուզում եմ տեսնել հրապարակային մակարդակում իշխանությունների վճռական կեցվածքը թույլ չտալու սահմանադրական եւ հասարակական կարգի տապալում, որովհետեւ եթե ինքնագործունեությամբ մի քանի տասնյակ կամ մի քանի հարյուր ցուցարար գնում է, բացում է բանտի դռները եւ իր համար ցանկալի երկու հոգու բանտից հանում է, դա դառնում է հասարակական կարգի տապալում, բայց ես որևէ հակադարձում նման հայտարարության չեմ տեսել։ Ամեն դեպքում ձեր ասած, մտածած կամ թույլ կտակ, եթե նշել Երևակայաց ցեն առաքյանքի չի կոչվի, ես առավել քան վստահ եմ, իսկ ինչ մնում է ցանկացած մարդու հրապարակային հայտարարությանը, այնուամենայնիվ ցանկացած մարդ ազատ է իր մտքի, խոսքի եւ խղճի դեմ եւ բռնանալ որևէ մեկին ազատ կամ արտահայտման, ես չեմ կարող։ Շատ լավ։ Շատ կարճ քննդրեմ նաև ձեր կարծիքը հետևյալի մասին։ Վարչապետը նախորդի կուսակցական համաժողովում ասաց, ամեն գնով անելու ենք տնտեսական հեղափոխություն, անգամ թուքումուր ուտելով։ Ես ուզում եմ հասկանալ, ով պիտի թուքումուր տա տնտեսական հեղափոխության համար։ Հակառակը բոլորը
Ձեր անունը կփառաբանեն եւ ոսկե տարերով կգրեն հայոց նորագույն պատմության մեջ, եթե դուք անեք այդ տնտեսական Սա թերևս ամենացավոտ մասն է, որի միջով պետք է անցնել։ Հեղափոխությունը եւ դրա արդյունքներն ու առավելապես տնտեսական հենքն ապահովելու համար պարզ է, որ մենք խնդիր ունենք հարկային կամ օրինական դաշտ բերելու շատ ու շատ մասնավոր բիզնեսներ, որոնք այսօր դեռևս գտնվում են ստվերում, եւ մեծ եւ միջին եւ փոքր բիզնես, որովհետեւ գիտեք շատ դեպքերում հնչում է այն թեզը, թե միթե մենք սրա համար ենք հեղափոխություն արել, որ մենք էլ հարկ տանք, միթե թե ես էլ եմ հարկ վճարող, այս թեզը հնչում է այն ամենայնիվ, բայց մենք հասկանում ենք ու վստահ ենք, որ դուք էլ կիսում եք իմ կարծիքը, որ օրինականությունը հնարավոր է միայն մեկ պարագայում, եթե այդ օրենքը հավասարապես կիրառելի է ցանկացածի նկատմամբ։ Այլ պարագայում դա չի կարող լինել, եւ դա իհարկե որոշակիորեն ցավոտ կլինի, դա իհարկե որոշակիորեն պարսավանքի կարժանանա, բայց այնուամենայնիվ սա միակ կառուցողական ուղին է, որով մարդկության պատմությունը անցել է, եւ մենք չենք կարող շեղել այս ուղին։ Այս ուղը հենց վարչապետը նկատում է քաղաքացիների կողմից, ոչ թե քաղաքական ուժերի, այսպես կոչված հակահեղափոխականների։ Ես կարծում եմ, որ քաղաքացիների նկատի ուներ վարչապետը, հաշվի առնելով որոշակի դժգոհությունների ալիքը, որոնք կարճատև են, բայց պարտադիր, որովհետեւ հարկային բերը այնուամենայնիվ զգալի կլինի այն բիզնեսների համար, որոնք նախկինում ազատված եղել են։ Ձեզ հաղորդման վերջնամասում ուզում եմ իբրև քաղաքացի հարցնել, ոչ իբրև իշխող խմբակցության անդամի։ Դուք համարում եք, որ չափազանցված սպասումները վարչապետից մեկ անձից, անկամ ոչ նրա քաղաքական ուժից, այլ մեկ անձից, պայմանավորված են նույն այդ անձի ընդդիմադիր գործունեության ժամանակ շատ հաճախ թող ներվի ասել չհիմնավորված, չստուգված հայտարարություններով։ Ամենավառ օրինակը Սաշիկ Սարգսյանի այդ արդեն միֆականացված կերպարն է, տեսեք, ամեն ինչ վերագրվել է այդ մարդուն, հնարավոր ու անհնար բոլոր մեղքերը, բայց մինչ այսօր չկա գետ մեկ հանցադրվակ, որը նրան մեղսագրվել է եւ ապացուցվել է, եւ որևէ բիզնեսմեն մինչ այսօր չի խոսել, որ իր 50%-ը Սաշիկ Սարգսյանը տարել էր, եւ այս ամենը, քանի որ տարիներ շարունակ մարդկանց ներկայացվել է եւ ապացուցման կարիք էլ չի ունեցել, բոլորը վստահ են եղել, որ դա այդպես է, այսօր վարչապետ Փաշինյանից արդեն, որ ամենաշատն էր աղաղակում դրա մասին, բոլորը ունեն չափազանցված սպասումներ։ Այդպես է։ Ես եթե թույլ կտաք, նկատեմ, որ նախ եւ առաջ միշտ եւ առաջնային դիրքերում քաղաքացի եմ, ապա նոր իշխող քաղաքական կուսակցության կամ քաղաքական խմբակցության ներկայացուցիչ, եւ ցանկացած միտք, որը արտահայտում է, նախ եւ առաջ բխում է քաղաքացու դրամաբանությունից։ Այո, դա միշտ է այդպես, եւ դա հերքել չի կարելի, ցանկացած հեղափոխություն հղի էֆորիկ վիճակով, եւ եթե մենք նայում ենք պատմությունը, ապա տեսնում ենք, որ հետ հեղափոխական շրջանում այդ ալիքը նվազում է մոտավորապես 30-ից 40%-ով, ամեն դեպքում միջազգային ուսումնասիրությունները դա են վկայում, եւ նորմալ է, որ որոշակի շրջանում այդ սպասումները չարթարանան, որովհետև այդ սպասումները կանխատեսվում էին շատ կարճ ժամանակահատվածի համար, եւ իհարկե շատ հեշտ է եւ ապահով է լինել ընդդիմադիր քաղաքական գործիչ, քան իշխանական թևի, սա էլ պետք է հասկանալ, որովհետև ընդդիմադիր քաղաքական գործիչները ունեն ավելի լայն ազդեցության շրջանակ, ընդդիմադիրները միշտ կարող են շեշտադրել այն ամենը, ինչ արվել է կամ պետք է արվեր, իսկ իշխող քաղաքական ուժը ունի ընդամենը հանձնառություն եւ պատասխանատվություն ցանկացած հնչեցրած միտք կյանքի գործելու, եւ չտա աստված, եթե որևէ հնչեցրած մտքի 90%-ը կատարվի եւ 10%-ը մնա լուսանցքում, այդ 10%-ը ընդդիմադիրները անպայման շեշտադրելու են։ Իսկապես դժվար է եւ իսկապես բնականոն է, որ որոշակի օրենք կարող է ալիքը նվազել։ Հիմա տեսեք, բոլոր այն հայտարարությունները, որոնք արվել են տարիներ շարունակ ընդդիմադիր Փաշինյանի կողմից, դրանց եթե չասենք մեծագույն մասը, լավ, մի էական մասը տևական ժամանակ չի հաստատվում։ Խնդիրը դա է Տիկին Բաղդասյան, այսինքն այն ամենը, ինչին հավատացել է Փաշինյանը, կամ եթե ինքն էլ չի հավատացել, հավատացրել է հանրությանը, այդ ամենը արդեն իշխանական բուրգի գագաթում գտնվող վարչապետ Փաշինյանից ժողովուրդը պահանջում է։ Նա պահանջում է պատժել Սաշիկ Սարգսյանին, որովհետև Սաշիկ Սարգսյանը ամենաչար հերոսն է եղել հանրության համար 10 տարի շարունակ, առնվազն 10 տարի շարունակ։ Նրա մասին է ամենաշատը ճառել Նիկոլ Փաշինյանը։ Բա ինչու հանրությունը հարցնում է այսօր որևէ իրավական process այդ հայտարարություններին չի հաջորդում։ Վարչապետը իր եզրափակիչ ելույթում կառավարության ծրագիրը ներկայացնելիս ասաց, ուզում եք նախկինի պես լինի, Սաշիկ Սարգսյանը բոլորի բիզնեսների մեջ 50% փայ մտնի, նա չէ՞ որ արդեն որպես ընդդիմադիր չի ելույթ ունենում, նա վարչապետ է, եւ վարչապետի այդ խոսքը իրավական կոնկրետ հետևանք պիտի առաջացնի։ Բայց ինչու չի առաջացնում։
Տեսեք, ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի գլխավոր այն հայտարարությունների զամբյուղը կամ փաթեթը, որը կա, նախկինում եղած, դա իրականացվել է։ Այլևս Հայաստանի Հանրապետության քաղաքացին ազատ է, անկախ է եւ ունի լայն հնարավորությունների շրջանակ։ Հակառակ պարագայում ես այսօր ձեր տաղավարում նստած չէի լինի որպես քաղաքական գործիչ։ Ինչ մնում է այն գնա։ Ինչու՞ ձեր հանդեպ մենք ոչ մի առանձնահատուկ մոտեցում չենք ունեցել դիքին պատասխանը։ Պետք չի որ արգելված եք եղել մեկ էլ եթերի դռները բացվել են ձեր արժե։ Որպես քաղաքական գործիչ լավագույն դեպքում կներեք, բայց ձեր փոխարեն նստած կլինեի որպես հաղորդավար։ Դա եմ ուզում ասել։ Ես մենք կլինեի կդիտեի ձեր հաղորդումները։ Հաջորդ հանգամանքը, որը կա, դուք նշում եք վարչապետի հայտարարությունները, եթե վարչապետը նման հայտարարություն անում է երկրի թիվ 1 քաղաքական ամբիոնից, ապա կարծում եմ, որ այս դեպքում դա իգիտություն պետք է ընդունեն իրավապահ մարմինները եւ պետք է գործեն։ Որովհետեւ ես կարծում եմ, որ այո, դուք ճիշտ եք, այդ գնահատականները որոշակի ենթատեքստ պարունակում են։ Եվ եթե իրավապահները չեն գործում համաժեք իրողությունների, սա մտածելու խնդիր է։ Սաբոտաժ են անում։ Բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ վարչապետը կառավարության ղեկավարը որևէ ճնշում պետք է չգործադրի, որպեսզի իրավապահ մարմինները այլ ձեռագրով գործեն։ Բայց եւս մեկ անգամ ես հաստատում եմ ձեր խոսքերը, որ քաղաքական թիվ 1 ամբիոնից հնչեցված կարծիքը, սա ինչու՞ չէ նաեւ հայտարարություն է անձագործության մասին։ Մեր ժամանակը սպառվել է, շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ պարզաբանումների համար։ Հիշեցնեմ, երկրի հարցում հյուրընկալել է ազգային ժողովի Իմ Քայլը խմբակցության անդամ Ազելի Բաղդասարյանին։ Հաջողություն։